ուզում եմ շնորհակալություն հայտնել Բարգավաճ Հայաստան խմբակցությանը նման կարևոր եւ արդի քննի քննարկման համար, քանի որ իսկապես ճանապարհային երթևեկությունը այսօր մեր երկրում շատ լուրջ խնդիր է։ Պետք է նշեմ, որ դեռ 2017 թվականին 6-րդ գումարման ազգային ժողովում ես խոսել եմ այս հարցի շուրջ հայտարարությունների ժամին եւ ուրեմն ամփոփելով 2017 թվականի վիճակագրությունը եւ թվերը հանդես եմ եկել հետեւյալ հայտարարությամբ, որ Հայաստանը հայտնվել է ամենավթարային երկրների երյակում, դա դեռ 17 թվականին։ Ուսումնասիրելով 19 թվականի վիճակագրությունը, խոսվում է այն մասին, որ 18 եւ 19 թվականներին 17 թվի համեմատ մեր երկրում վիճակը շատ ավելի վատացել է։ Գիտեք, այսօր այստեղ շատ խոսեցին արդեն բալային համակարգից, գծանշաններից եւ այլն։ Ես ուզում եմ, որ մենք մի քիչ այս հարցի մի այլ կողմի մասին էլ խոսենք, որովհետեւ այսօր այս երթևեկությունը շատ լուրջ ձևով ազդում է մեր բնակչության բարոյա հոգեբանական վիճակի վրա, ստեղծում է տրամադրություն ժողովրդի մոտ, որը անպայման անդրադառնում է հետո օրվա ընթացքում նրանց աշխատանքի եւ ինչը ամենակարևորն է, աշակերտների եւ ուրեմն ուսանողների ուսման պրոցեսի վրա։ Գիտեք, բալային համակարգ եւ այլն շատ լավ է, ողջունելի է, բայց ես ուզում եմ, որ տրանսպորտի պատասխանատուներին հրավիրեմ ուշադրությանը մի հետեւյալ խնդրի։ Ուրեմն, ես որպես դասախոս խոսել եմ բազմաթիվ ուսանողների հետ եւ անկեղծ ասած այսօր այդ ուսանողների խնդրանքով եմ բարձրաձայնում այս հարցը։ Հարյուրավոր ուսանողների շրջանում միայն մի ուսանողն է եղել, որ ասել է՝ տրանսպորտի վիճակը գնահատում եմ նորմալ, եւ երկուսն էլ, որոնք կոնկրետ մարզի կոնկրետ քաղաքից են երթևեկում, ասել են, որ այնտեղ վարորդը մեզ ծանոթ է եւ հարմար է։ Հարգելիներս, ուրեմն մենք անդադար խոսում ենք երկրում սիրո եւ հանդուրժողականության մթնոլորտի մասին, բայց առավոտ լուսո այս երկրում արդեն քաղաքային տրանսպորտում սկսվում է ամենաանհանդուրժող մթնոլորտը։ Մարդիկ նյարդային են, մարդիկ վիճում են, վեճերը սկսվում են ամենա կենցաղային խնդիրներից։ Ես խնդրում եմ, որ ոստիկանությունը եւ այլն ուշադրություն դարձնի, թե մեր քաղաքային տրանսպորտում այսօր ինչ ցուցանակներ կան կախված։ Վարորդը գրում է, խնդրում եմ հեռախոսով բարձր եւ երկար չխոսել, բայց ինքը գոռում է հեռախոսով եւ ավելին ասեմ, անում է հայուախառն արտահայտություններ։ Գրում են արդեն տրանսպորտում սկեսուրներից չմբամբասել, ճարչեփել եւ այլն։ Կանգառներում կուտակումներ են, որոնց հետեւանքով հետո տրանսպորտն էլ արդեն այնպես է բեռնված, որ երբեք ամեն մարդ իր հաշվին չի կանգնում, անպայման ինչ-որ մեկի հաշվին է կանգնում։ Բազմաթիվ ուսանողներ ասում են, որ վարորդները երթևեկում են ըստ տրամադրության, այսինքն տարբեր օրեր, տարբեր ճանապարհը, մի վարորդ այսինքն անցնում է այնպես, որ կարող է, ես չգիտեմ, ուղակի բեռը փոխադրում, մյուս օրը ինչ-որ ճեմելով է անցնում, եւ կա վիճակագրություն, որ հաճախ լինում է Էրեբունից դասի եկող ուսանողը ավելի ուշ է դասի հասնում, քան Հայաստանի որևէ մարզից։ Մենք խոսում ենք մարզերի հավասարաչափ զարգացման մասին։ Ես շեշտադրումը ինչի վրա եմ ուզում դնեմ, եթե նույնիսկ մեր քաղաքացիներից որևէ մեկը որոշում է ավելի կոմֆորտ երթևեկել եւ փոխում է քաղաքային տրանսպորտը տաքսի, այսօր այստեղ տաքսիներից շատ խոսվեց, եւ ես այնինչի մասին, որ խոսում եմ, ես կանխավ հայցում եմ ներողամտությունը բոլոր այն կարգապահ վարորդների եւ ուղևորների, բայց հարգելիներս, եթե մարզերում կա հավասարաչափ զարգացում, եթե մենք խոսում ենք այնտեղ այն մասին, որ գործազրկությունը կրճատվում է, ինչպես է լինում, որ Երևան քաղաքում ամեն երրորդ տաքսու վարորդը, եթե ոչ ամենաերկրորդը, մարզի բնակիչ է եւ ուղակի քաղաքը չգիտի, բացարձակապես չգիտի։ Եթե Պուշկինի փողոցից տաքսի նստես, ասես Սայատնովա տար, ասում է ուղեկցի։ Երբեք դրամի մանր չունեն, սա խնդիր է առաջացնում աշակերտների, ուսանողների մոտ։ Եթե ուսանողը նստում է հավելվածով այդ տաքսին, 1000 դրամ է մեկնում, ասում է ես մանր չունեմ։ Դուք գիտեք, որ դեպքեր կան, որ ուսանողուիներ արդեն պատմում են, ասում են վարորդը ասում է, ձեր հեռախոսի համարը փոխանցեք, մենք հետո այն ինչ որ պետք է ձեզ վերադարձնենք, այդ մանրը ձեր հաշվին կփոխանցենք։ Հասկանում եք, սրանք կենցաղային լուրջ խնդիրներ
ուղիներ են, բայց որոնք արդեն կպնում են մարդու բարոյահոգեբանական վիճակին, այդ խնդիրները տրամադրություն են ստեղծում, ուրեմն մշտապես դասերից ուշացումներ, եթե կան ինչ-որ հումորով ուսանողներ, դրանք կարող է հումորի վերածեն, այդ օրը այդպես անցնի, ուսուցիչները նյարդայնացած են, դասախոսները նյարդայնացած են, դա բոլոր բնագավառի աշխատակիցներին է վերաբերվում, ուղղակի ես կոնկրետ այս պահին խոսում եմ այդ բնագավառի մասին, ես գտնում եմ, որ ստեղ պետք է շատ լուրջ ուշադրություն դարձվի, այդ կուտակումները ավտոբուսների մեջ, որոնք ստեղ գրպանահատումներ ինչքան լինում են դրա շնորհիվ, եւ հետո հակասանիտարական, հակահիգիենիկ վիճակ, որ ուղղակի մի տեղում հնարավոր չէ էլի այդքան մարդ կուտակել եւ խնդիրներ լուծել, ես կարծում եմ եւ իհարկե անպայման վարորդ ուղևոր, վարորդ հետիոտն, քաղաքացիները մեկը մյուսի հետ այդ հարաբերությունը, մենք հաճախ հիմա քաղաքական դաշտը խոսում է Facebook-յան, հայուախառն արտահայտությունների մասին, մի հատ լսեք մեր քաղաքացիները իրար հետ ինչպես են խոսում, մի հատ դու տեսեք կին վարորդների, որոնք չգիտեմ, ռուսերեն եւ հայերեն լեզուների աղավաղման արդյունքում ստանում են ինչ-որ մի այնպիսի բարեր, որոնք ես չգիտեմ, էլի նույնիսկ տղամարդու ականջա հաճո չեն կարող լինել եւ փողոցում դա օգտագործում են։ Եվ մենք խոսում ենք, որ պետք է ունենանք սեր, հանդուրժողականություն եւ ճիշտ ծերունդեր։ Միգուցե ձեզ հիմա կթվա, որ բալային կոնտեքստից սա հեռու է, բայց ես էլի եմ ասում, ճանապարհային երթևեկությունը սկսվում է առավոտյան շուտ մեր քաղաքում եւ մարզերում եւ դրանով է պայմանավորված, թե ինչպիսի տրամադրություն կունենան մեր քաղաքացիները, ինչպիսի արդյունավետություն կունենան նրանք ամեն մեկը իրենց բնակավարում։ Եվ ես խնդրում եմ տրանսպորտի պատասխանատուներին մեծ ուշադրություն դարձնել այս երևույթներին մեր հանրապետությունում։